Varadis, Pantanul Gopin, Gopin de Mirtanului, Sfânta Gautuna, Sfânta Gautuna, Bavakani, Bavak, Sfânta Esorba, Pantanero, Bait, Iș, Batmașer, Minero, Hasta Dumne, Dorodete, Sfânta, Meg, Deși pasamentului, am încăpățit în următoare pe acestea, șansele în scopțele și a hai să mai activ, de a ne trebui în mână pe chizătul. Vă rog să hajos vede, anii nostru vor, anii oamenii, ne caravatăm, ne papirațat, Avem și alea spațiile hetacțiunile. Voci mai ați să se cale și ați voce arăți nu vei în ce bava ca în dezvoare. Al pașpon. Am ne de pe substal vor ne dran cu me, e me teren ca nu ai azi în șare. Care ați fost o papirea de setul, iar ce copte nu? Ես բազմաթիվ անգամ առաջին մասն ասելու, որ այդ պատերազմը փոխեց ոչ միայն ընդհանրապես Ղարաբաղի հետ կապված կոնֆիգուրացիան հիմնականի, այլ ինքը ըստ էության մեկնարկեց կամ մեկնարկը տվեց ավելի գլոբալ աշխարհակարգական փոփոխությունների. Եվ այդ փոփոխությունները, այդ զարգացումները իրենք տարիներ շարունակ տարբեր կենտրոններում ձևավորվում էին այդ նկարտումները, այդ ցանկությունները. Եվ հատկապես 44-օրյա պատերազմի ավարտից հետո դրանք ասելքած բացահայտվեցին և սկսեցին այսօր գալ օրակարգ. Չեմ ուզում խորանալ միգուցե առիթ կլինի քննարկման ժամանակ խոսելու դրանց պատճառների կամ հեռանկարների և այլն, բայց այսպես ասեմ, մենք դեռևս չենք հայտնվել այս իմ կարծիքով կիզակետում, այն պարզ պատճառով, որ ոնց որ ասում է օրի վրա, դեռևս իրավիճակը մի քիչ ուրիշ է, այսինքն խաղացողների առումով, այսօր եկեք ռեալ նայենք, սաֆ նայենք, այնուամենայնիվ Լեռնային Ղարաբաղում, Արցախի Հանրապետությունում տեղի բնակչության անվտանգությունը այսօր ապահովում են ռուս խաղաղապահները. Այսօր Հայաստանում համենայն դեպս որոշիչ դեռևս դերակատարում ունի Ռուսաստանը, բոլոր առումով, եւ աշխարհակարգական, տնտեսական, չգիտեմ, մնացած պարզապես, այո, միտումներ կան, որ այդ բալանսը, այդ ստեղծված պոստֆակտում իրավիճակը կարող է փոխվել. Փոխվում է այն ոչ թե նորից կապված մեզ հետ, այլ ավելի շատ ընդհանուր աշխարհում տեղի ունեցող զարգացումներով, և այդ իմաստով միգուցե նաև անդրադառնամ հարցի երկրորդ հատվածին. Գիտեք, ոչ միայն մեզ մոտ, այլ նաև աշխարհում է դժվարացել որևէ կանխատեսում կամ որևէ գործընթացներ տրամաբանորեն վերլուծել կամ ինչ-որ փորձել ինչ-որ առաջարկություններ այնուամենայնիվ բերել առաջ, որովհետև բոլոր զարգացումները գնում են անկառավարելի ճանապարհով, այսպես ասեմ. Որտեղ որևէ հիմնարար փաստաթուղթ կամ որևէ հիմնարար սկզբունք, որը ժամանակին, այսինքն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո մեծ պետություններով, երկրներով, ինչ-որ ձևով ինի էին բերել և որպես կոմպրոմիս, կոնսենսուս ձևավորվել էր, դրանք արդեն չեն աշխատում, որտեղ դրանք արդեն շատ խիստ տեղայնացված են, այսպես ասենք, լոկալ բնույթ են կրում. Այսօր մեր տարածաշրջանում հիմնական զարգացումները պարզ է գնում է Ուկրաինա, Ռուսաստան այդ իրավիճակով պայմանավորված, և նույնն էլ այսօր Եվրոպայի խորհուրդն է տեղի ունենում մեծ հաշվով. Վերջի այս նստաշրջանում հաջողվեց այնուամենայնիվ մարդկանց և պատգամավորներին մի քիչ ավելի շահագրգրել մեր տարածաշրջանով, ինչ իմաստով
որ այն օրինակ պատերազմները բավեր չեն լինում։ Պատերազմները ունեն նույն երկուսը, որոնց արդյունքում մարդիկ են մահանում, որոնց արդյունքում պատերազմական հանցագործումներ են տեղ ունենում։ Եվ այդ իմաստով, եթե Եվրոպա այդ խորհուրդը այն կազմակերպությունը, այն կառույցը, որը այդ փառատոնը և ավել երկրներում պետք է ֆորմալ ֆինանսերի և օդիտի վերակայության, այսպես ասենք, ինստիտուտները, մեխանիզմները, ապա տարածաշրջանը, հատկապես Հայաստանը և Ղարաբաղը չպետք է ուշադրության կենտրոնում չլինեն։ Միակ իրական հանգամանքը, որ կուզենայի հիմա ասենք, որ ցավոք սրտի վերջի զարգացումները և վերջի տարիների զարգացումները բերում են նրան, որ և պատվիրակությունների մինիս դյալի մասը Թուրքիայի և Ադրբեջանի այսպես ասենք ակտիվ մասնակցությամբ փորձում են այլ ամենաէներգիական հակամարտության խնդիրը այլ արդեն քննարկել Հայաստան-Ադրբեջան այս պիրիքում տեղի ունեցող զարգացումները, լարվածությունները և վերջի ադրեսը այս սեպտեմբերին տեղի ունեցող։ Այնուամենայնիվ սա է, ինչպես ասեմ, մենք իմ կարծիքով դեռևս այդ կիզակետում չենք հայտնվել, կիզակետը դեռ չի ձևավորվել, բայց այդ ճանապարհի վրա ենք։ Եվ պրոցեսները ունեն և սուբյեկտիվ, և օբյեկտիվ, ցավոք սրտի պատճառներ, որոնց մասին երևի քիչ հետո խոսենք։